Հոգնել եք ծանր արդուկներով սեղանի շուրջ պտտվելուց։ Ինչ կասեիք, եթե չորացնող սակի զորությունը տեղավորվեր ձեր իսկապի մեջ։ Ողջույն, Billy Mays-ը ներկայացնում է ամենաարագ, ամենահեշտ և ամենաապահով ճանապարհը վերացնելու ձեր հագուստի ճմրթվածությունը։ Գոլորշին արդուկում է կիսաշրջազգեստը հենց կախիչի վրա։ Կոշտ ջինսի կտորը հարթվում է ընդամենը մեկ անցումով։ Հակել եք մի անգամ, օգտագործեք գոլորշու հզորությունը թարմացնելու և օդափոխելու ձեր հագուստը, ինչպես նաև խնայեք ձեր գումարը։ Նորացրեք այս կոստյումը, որը դուք սովորաբար կտայիք չոր մաքրման։ Գաղտնիքը գոլորշին կարգավորող էլեմենտի մեջ է, ինչի շնորհիվ այս պրոֆեսիոնալ սարքի հզորությունը տեղափոխվում է ձեր իսկապի մեջ, այն ոչ միայն հագուստի համար է։ Գոլորշիով արդուկեք վարակույրները, սեղանի սփռոցները և անկողնու պարագաները, այն ավելի անվնաս է ձեր հագուստի և ձեզ համար։ Պատվիրելով սարքը դուք կստանաք նաև այս խոզանակը։ Դե ինչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը, ուրեմն մի հապաղեք, պատվիրեք ձեր Tobin-ին հենց հիմա։